Հայ խոհարարական ավանդույթների զարգացման և պահպանման հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ 2011 թվականին Հայաստանում անցկացվեց տոլմայի առաջին փառատոնը։ Տարիների ընթացքում այն մեծ տարածում գտավ։ Հայկական տոլման հայտնվեց բոլորի ուշադրության կենտրոնում։ Տոլմայի 7-րդ ավանդական փառատոնը առաջարկվեց անցկացնել Արարատի մարզում։ Մարզպետարանը սիրով միացավ ծրագրին։ Առաջարկությունը ընդունել է մեր մարզպետի կողմից, որն էր հիմնականում և ֆինանսավորում է և աժանդակում է և օգնում է փառատոնի կազմակերպման բոլոր աշխատանքներին։ Տոլմայի փառատոնը կանցկացվի երկու փուլով՝ մրցույթային և գեղարվեստական։ Մրցույթային հատվածում տարբեր մարզերից ժամանած խոհարարները ժյուրիի դատին կհանձնեն տոլմայի շուրջ 60 տեսակներ, որից հետո տեղի կունենա փառատոնի պաշտոնական բացումը։ Փառատոնը կանցկացվի Հնաբերդ համայնքում, սա ևս նպատակային որոշում է։ Հնաբերդ համայնքը պատահական չի ընտրված, որովհետև գիտեք Հնաբերդի մոտ է գտնում մեր հին մայրաքաղաք Դվինը, դա նաև տուրիստների այդ օրվա մեծ հոսքը, որը կտանի նաև դեպի Դվին, կխթանի մարզի տուրիզմի զարգացման աշխատանքներին։ Փառատոնը կուղեկցվի ազգային երգու պարով, նշենք, որ այսօրը տեղի կունենա նաև ամենաերկար տոլմայի մրցանակաբաշխությունը։ Տոլմայի փառատոնին հրավիրված են Հայաստանի Հանրապետությունում բոլոր պետությունների դեսպանները, նախարարներ, վարչապետ Կարեն Կարապետյանը։ Ես նաև հրավիրում եմ մեր մարզի, մեր մոտիկ համայնքների բնակիչներին գան մասնակցելու, որովհետև շատ հետաքրքիր միջոցառումներ կլինեն, շատ հետաքրքիր երևույթներ կնեն, որոնք մարդիկ պարզապես հետորը կարող են լավ այնտեղ նաև հանգստանալ։ Ուշագրավ փաստ փառատոնին հատուկ տաղավար կունենա նաև բանակը, որտեղ հնարավորություն կունենաք համտեսելու հայ զինվորի պատրաստած տոլման։ Գոհար Ներսիսյան, Հրանտ Հակոբյան, Լուրեր։